Ինչպես է գնահատում Անահիտ Ավանեսյանի աշխատանքը։ Միջին։ Ինչու՞։ Չնայած ու երևի նորմալ շատ լավ։ Չեմ ճանաչում։ Առողջապահության նախարարն է։ Չէի կարծում, որ լավ կլինի։ Նորմալ։ Ինչ փոփոխություններ կան առողջապահության ոլորտում։ Շատ, օրինակ ես իմ ամուսնու վրա զգացել եմ, ինքը քույր վիճակից դուրս է եկել։ Լրիվ քույր վիճակից։ Լավ։ Ինչ փոփոխություններ կան։ Լավն է գնում։ Օգտվում եք պոլիկլինիկաներից, հիվանդանոցներից։ Ու 71 տարեկան եմ, ոչ մի պոլիկլինիկա չեմ գնացել, ոչ մի փարք ասում, առողջությունս նորմալ է։ Բայց գիտեք, որ առողջապահության ոլորտը լավանում է։ Շատ լավ է, լավանում է, ժողովուրդ գնում է, գոհ են իրենց աշխատանքներից։ Հետո վա։ Առողջապահության նախարարը։ Բացասական։ Ինչու՞։ Դե որ ռեստորան մտնես, աղջիկա սեղան դրված էդի շնորք, հա։ Դուք առանց աղի ինչ-որ բան կուտեք։ Չէ, չէ։ Ինքը ուտում է։ Բա որ ինքը ուտում է, խիամ է ստիպում, որ չուտենք։ Ասեք։ Կարծում այդ հարցի պատասխան ինքը կարող ասել։ Դե չեմ կարծում, որ ինքը տենց լավ անդունելու իմ ասածը, բայց բացասական է իր ամբողջ գործունեությունը։ Այդ առողջապահության, հա։ Ես երևի սրետնի միջին եմ գնահատում։ Ես իմ հույթը ասում են, օրինակ ճարվորակ ռուսկը լրիվ ձրի է, հեսա բարեկամներ ունենք, վերջերս էր կոքել մահացավ, ոչ մի ձրի բանը չկա։ Դեղեր է լրիվ փողով է, ու թանգա, հանչուն եմ ասել, նկարանումն է սկսած ամեն ինչով։ Ես նախարարին չգիտեմ ճիշտ ասած, բայց պոլիկլինիկա եմ գնում, 15 պոլիկլինիկան եմ գնում, շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, շատ լավ եմ վերաբերվում, բայց նախարարի հետ չեմ առնչվել, չեմ կարող բան ասել, բայց 15 պոլիկլինիկայում Արցախից եմ, դեղերը անվճար ստանում ենք, մատուցումը շատ բարեհամբ ու շատ լավ։ Դե մի բժշկուհի ունեմ, Եղիազարյան, աշխարը չունի, Եղիազարյան Ռուզաննա Սուրենովնա, աշխարը չունի, թե ինչ բժշկուհի է, չեմ կարա ասել, դրանից կարամ, ինչքան ասես խոսամ։ Անահիտ Ավանեսյանը, կներեք շատ ներություն իմ կողմից, մետեղը բերենք, հա, ով Անահիտը։ Առողջապահության նախարարն է։ Հա, դե ճիշտ ասած իր այդ ընկերություն չեմ անում, չգիտեմ, բայց դե հիմա դուրս է գալի, որ ամեն ասպարեզում ոնց որ մակարդակը բարձանում է, ամեն տեղ իմ կարծիքով։ Առողջապահության ոլորտում դե գնում եմ մեր այս պոլիկլինիկան Անահիտը, բանա, ոչ, անոնց էր։ Դե ոչ։ Հա, աստղը, աստղիկ, հա, դու ամեն ինչ լավ, տեղը տեղին, այն հերթերը չկան, նու ոնց որ լավ էլի, չի կարելի դժգոհել։ Բայց ես չեմ է ճանաչում։ Առողջապահության նախարարն է։ Ես ասեմ գերազանց։ Ինչ փոփոխություններ կան նկատել։ Այսինքն առողջապահության ոլորտի բանով փոփոխություններ էլ ես չգիտեմ այդքան, բայց ինչի եմ գնահատում, որովհետև այսօր ուրեմն առողջապահության ոլորտում կատարվում են առողջապահության համար շատ անհրաժեշտ փոփոխություններ, մասնավորապես գյուղական բնակավայրերում նախատեսվում են կառուցել ամբուլատորիաներ, բաներ, մեծ ծրագիրը, որը որ եթե չեմ սխալվում համաշխարհային բանկովա կամ հայկական զարգացման բանկովա, եւ այդ ծրագիրը ուզում ենք կյանքի կոչել։ Բացի դրանից նաեւ ես տեղյակ եմ, որ այդ շինարարության ընթացքում, երբ որ վարչապետը հանդիպել էր եւ տեսել էր ինչ վիճակ է, որը որ բավականին վատար վիճակում է, կարողացել են իրենք 300 միլիոնին հասնող գումար հետ բերել պետական բյուջե, մեր բյուջե։ Այդքանով արդեն ինքը կարողացել է այս փուլի համար, այդ փոփոխություններից հետո կատարել։ Ես այդքանը տեղյակ եմ, որպես ճարտարապետ։ Հա, ճարտարապետ։ Որպես ճարտարապետ, դե ինձ հետաքրքրում է ամեն ճարտարապետության ոլորտից հանկացած բան, դա կլինի առողջապահության, կլինի տրանսպորտ եւ այլն։ Նորմալ։
Առողջապահության ոլորտում որևէ փոփոխություն տեսնում եք? Անպայման, ես ինքս շատ եմ առնչվել հենց անմիջապես առողջապահության նախարարությունին, բոլոր հարցերին լիարժեք իրենք պատասխանել են, առաջնորդել են, ես ունեցել եմ օնկոհիվանդ եմ ես այս պահին, ու բոլոր փոխանցումները նորմալ արել են, օգնել են ինձ, ինչ հարցով ես դիմել եմ թե քաղաքապետարան, թե անմիջապես իրենց, իրենք օգնել են ինձ, ես գոհ եմ, շնորհակալ։ Այսինքն ձեր բուժումները անվճար են։ Չէ, ոչ բոլոր բուժումները, այն ինչ որ հասնում է պետական օրենք, քիմիաթերապիա եմ անցել ես, 6 ամիս տրամադրվողները ինձ տրամադրել են քիմիան, իսկ պոլիկլինիկաների հետ կապված, կներեք ատամներից հարցնեմ, պոլիկլինիկայի ուղեգրերը մինչև հիմա անվճար, ես կատի հետազոտություն եմ անցնում, պարտադրանք ուղեգրերը տվել են, ես գոհ եմ, ես դժգոհելու ոչինչ չունեմ, այս պահին ես արմատապես բժշկված եմ։ Օրագինյուզը քաղաքացիներից հետաքրքրվեց, թե ինչպես են գնահատում առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի աշխատանքը։ Դուք էլ կարող եք ձեր կարծիքը գրել մեկնաբանություններում։